ساتوالي سارتشيفا قبل تويس ساسيامونا تومتسا أما درولات ساق ما در تولي بروتسيه إسقلا مزيد قيتوس هم دني من مشنو لوان دتاليس كاتوالي سينه بخوم إيمشتوس نام تشويس غارقنا بس هذا تشاتس ميستيلس ما وقتس أبلو باريشي أبتي كوري تومزي ساتوالي بس بارتو أسورتيمنتي أخلا سالومي كاختيلي دستورة ديكين قبه بدا ميزغان غابي قوت را تندنسيه بيا عم تسيلس دا را اوندا غابي توالي سينوت ساتوالي شرچيبس اس ليلام شوي دوبي سالومي ليلام شوي دوبي سموجي سالومي بيتس أبخلي تخلي بخبي كده بخبي أخو ده برات مش نفسي مسرم زيس ساتوالا بس أربع كده بو برو أكتوال دوري خدبا صار ده ميزة زيت ما بيتس ويا برانغولي أوبتي كوري سالومي بس كسل أفلي لوس روميلي تقوى أوريت عليه ساكتولس بازرز بوزيشن ريبستا ديلدن كم تنتا ديم قفه با أفلي لوب أريزيس مانجيري ليلام دولي زيت ليلام شوي دوبي سليلام ليلام شوي دوبي سالومي راس تاوزوبت مسلستون ريبس Աղթելուս ակսունիկ ալուրի շետավազեպա մոսուլի մոմխմարևլը բիստույս պիրվոլ դուկշի, ավունշտավի մասրոմ չոնի գոլեկցիևի արիս սրուլի ադ կանախլապուլի, դամսատու արդշավուտ է տախալի գոլեկցիևիտ զապխուս, գոլեկց Ձել են դիդի մետլպալի ամմցուրավի ինպրմեցի իստույս, ավոտ ամխոնապես ամախուրապելիս տամի տախմաբարոմ, սատվալիս պորմա, սակմատ սուլիս ադամիանի սախես միս կարեգնովոսատա, գիմովնովոսած կիմ, սորդամ չեմ թյս պիրադը դամոգ իտեպուլի է, իրոլոգշի խասիած է, չաց մի ստիլզ է, ահաք սախիս պորմաս նուշունալով աս թումցա, արիս գիտեված է ծրոլ նակութերպս է դավուշվատ ար դիդիզոմի սատվալեպի ար արիս լամազիան վերիր մոմցեմ ամիս ու պլևաս։ Հատք մանում, դա մեծ սալիան մա ինտարեսև, սրա սեղեպա եկսպերիմտիմ։ Մոտից սատոտ։ Ես եգի մեմ մինդա նախ ծատոտ չենց է որի սախիս սատվալ է, չեն կակուսակ մայդ ծուրիլի նակութերվի դա ձալիան լամազի սախիս պորմա, դա մինդա ու ծատոտ էրդի շետարեպիտ մցիր է զոմիս սատվալ է։ Չի ձլեպա Ես սատվալ է գուրջիս ուլամազ ես դա ձալիան տենդենցի ուրի ուծխո սատվալ է ձալիան տենդենցի ուրի աձղլս ես հետի առաս տանդարդուլի դիդիզոմ իս սատվալ է էբի, դա մինդավ ծադոշ շենս չացմուլովազ Պիկրով ձալիան սայինտ էրեսո պերի արիս, արձ նյաղացը կանսակ ուտեպուլը թետրի, իսհետի թպիլի պերի արիս, ձալիան նոմտոս ուրգուալի պորմի սելինի սատվալ էր, ոմելց ասև ձալիան կիխտեղա, ձալիան տենդենցի ուրի, Ձալիան մամցոնց տա ուղթեպա խոլանայիր չացմուլով, աշէ գուլիան մովիրգոտ տա ուշոտ, իգիվե ջինստան, շէ գուլիան մովիրգոտ լամաս կավաստան դա ասեշոնդըք, մե Ձալիան մամցոնց կավաստան դա ասեշոնդըք, մե Ձալիան մամցոնց կավաստան